առանձին մարաթոն կազմակերպեց իր հայրենի աջակցության եւ Հայաստան, Հայաստանում աջակցության ծրագիր տեղում կառուցվի ավան կամ ընդհանրապես պետական շինարարություն իրականացվի, կարող է դա լինի ավան, կարող է լինել առանձին պետականներ, դա արդեն ծրագիր է, որ պետք է քննարկվի եւ հրատապ շատ շտապ կազմակերպվի սիրահարության տեղափոխումը Հայաստան, որտեղ այսօր ոչ թե լավ կամ վատ ապրելու խնդիր, այլ կյանքի եւ մահվան խնդիր է։